Եւ եթե ԿՊ-ն մնաց, մենք կորցնելու ենք անկախությունը։ Սա փաստ է։ Եւ Աստվածաշնչում այսպիսի արտահայտություն կա։ Այս ողբերգության մասին ես եկա ձեզ ասեցի, ասելով դուք արդեն մեղավոր եք, որովհետև գիտեք դրա մասին։ Ես մեղքը ինձնից տվեցի նաև ձեզ։ Սիրելի ժողովուրդ, եթե դուք գնալու եք քվեարկության եւ ձայն եք տալու ԿՊ-ին, ուրեմն դուք մեր անկախության դեմ եք խոսելու։ Հայ ազգային կոնգրեսը այն մտավորական ուժն է, փորձված ուժն է, պրագմատիկ ուժն է, որը մշտապես թեման ընտրել է, իր գերնպատակը ընտրել է անկախություն։ Քվեարկեք համար 10-ին, Հայ ազգային կոնգրեսին։ Շնորհակալ։ Գերագույն խորհուրդը հռչակում է Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն։